նկարագրում է, թե ինչպիսին պիտի լինի քրիստոնյա տղամարդը։ Եվ այսօրվա վիճակում ինչքան հենց քրիստոնյա անունը կրող տղամարդիկ շեղվել են իրենց դիրքից, չեն օգտագործել իրենց իրավունքը, պարտականությունը և ընտանիքները ինչ մեծ ծախողումների են հանդիպել։ Այս մարդու անձնական կյանքը հետազոտելով ուզում եմ մենք էլ մեր սխալները հայտնաբերենք, տեսնենք որտեղ ենք թերացել և թերացումներով ինչ գներ կարող ենք վճարել, որը կարող է մեզ համար շատ թանկ և հավիտենական կորցնելու լինել արշենը։ Թե ինչպես ես հայր դարձա։ Հայաց գցելով իմ մանկության և կյանքի վաղ տարիներին, ես զարմանում եմ, որ գրում եմ այս գիրքը։ Այդ ժամանակաընթացքում շատ քիչ բան կարող էր ինձ որակել նման առաջադրանքի համար։ Ես ծնվել եմ բրիտանական սիմվորական ընտանիքում, քույր կամ եղբայր չեմ ունեցել։ Երբևէ ճանաչած իմ բոլոր տղամարդ բարեկամները բրիտանական բանակի սպաներ են եղել։ 9 տարեկան հասակում բրդյա համազգեստով զգեստավորված ինձ ուղարկեցին մասնավոր միջնակարգ դպրոց։ Ուսումը շարունակեցի Անգլիայում Իթոն քոլեջում, որից հետո գնացի Քեմբրիջի արքայական քոլեջ։ 15 տարի շարունակ հաճախեցի տարբեր գիշերօթիկ ուսումնական հաստատություններ, յուրաքանչյուր տարի տանը անցկացնելով ոչ ավելի քան 3 ամիս։ Քեմբրիջում 5-10 տարի ուսանելուց հետո թեզ գրեցի Պլատոնի սահմանման մեթոդի զարգացումը վերնագրով և ընտրվեցի որպես արքայական քոլեջի մի ինտերակցության անդամ։ Իմ կրթության ամբողջ ընթացքում երբևէ կին ուսուցիչ չեմ ունեցել։ Քեմբրիջում մի քանի ընկերուհիներ ունեի, սակայն կանաց ներաշխարհը ինձ մի առեղծված էր, որի բացահայտմամբ առանձնապես հետաքրքրված չէի։ Նեղ մասնագիտական համալսարանի իրադարձություններով ոչ հարուստ մի օրինակ մտնոլորդը խաթարվեց 2-րդ աշխարհամարտով։ Երբ իմ զորակոչը եկավ, ես ընտրեցի ոչ պատերազմական դեր բրիտանական արքայական բանակի բժշկական կորպուսում։ Բանակում որոշեցի շարունակել իմ դիտական կարիերան, ուսումնասիրելով Աստվածաշունչը, որին ես վերաբերվում էի որպես սուրբ փիլիսոփայական մի աշխատություն։ Շատ տեղեր ինձ համար դժվար էր ընբռնելը, սակայն որոշում կայացրի այն ամբողջությամբ կարդալ ծննդոցից մինչև հայտնություն։ Դրանից հետո ի վիճակի կլինեի իմ հեղինակային դատողությունը հայտարարելու այդ գրքի վերաբերյալ։ Գրեթե 9 ամիս հետո, երբ հասել էի հոգի գրքին, ես անսպասելի հանդիպում ունեցա Աստվածաշնչի հեղինակի հետ, ով ինձ հայտնվեց Հիսուս Քրիստոս անձնավորության միջոցով։ Այդ հանդիպումը արմատապես և վերջնականորեն փոխեց կյանքիս ընթացքը։ Այդ ամենից հետո ես հիշեցի, որ Պլատոնը ինքը ընդունում էր հետևյալը. Մենք Աստծուց ոչ մի խոսք չունենք։ Մինչդեռ Աստվածաշունչը հստակորեն դավանում է, որ այն հենց Աստծո խոսքն է, որքան շատ էի Աստվածաշունչը ուսումնասիրում և կիրառում իմ առօրյա կյանքում, այնքան ավելի շատ էի համոզվում, որ այն ճշմարիտ է։ Այն իսկապես Աստծո հայտնությունն է մարդկանց։ Կարճ ժամանակ անց բանակն ինձ ուղարկեց մերձավոր Արևելք, Եգիպտոսի, Լիբիայի, Սուդանի անապատներում 3 տարի անցկացնելուց հետո ինձ ուղարկեցին Երուսաղեմ։
Այնտեղ հանդիպեցի եւ ամուսնացա դանդիացի մի ուսուցչուհու, Լիդիա Քրիստոնսենի հետ։ Դանիայի պատմական կրթական համակարգում Լիդիան ուսուցչի հաջողակ կարիերա էր վայելում։ Երբ Աստված նրան առաջնորդեց ամեն բան անցյալում թողնելու և գնալու Երուսաղեմ, այնտեղ ծնողազուրկ երեխաների համար նա հավատի տուն բացեց։ Երբ ես ու Լիդիան ամուսնացանք, նա իր հետ բերեց 8 ծնողազուրկ աղջիկներին, ովքեր նրա որդեգիր սաբակներն էին դարձել, իսկ ես էլ այդ պահից ի վեր ստանձնեցի հայրության պատասխանատվությունը։ Այս աղջիկներից 6-ը հրեա էին, 1-ը արաբ, իսկ մյուսը անգլիացի։ Նրանց տարիքը 3-ից հասնում էր մինչև 18-ի։ Առանց քրոջ կամ եղբոր մեծացած լինելով, ես հանկարծ հայտնաբերեցի, որ միակ տղամարդն ու պատասխանատուն էի 10 կանանց համար՝ Լիդիայի, նրա 8 աղջիկների և արաբ աղախնի, Ջամելիայի համար։ Մեր նոր հարաբերության մեջ մենք բոլորս շատ զիջումների պետք է գնայինք։ Պահեր էին լինում, երբ զգում էի, որ ինձ վրա վերցրած պատասխանատվությունը չափազանց մեծ էր։ Անկասկած Լիդիան նույնպես երբեմն պետք է տարակուսեր, թե արդյոք ճիշտ որոշում են կայացրել ամուսնանալով ինձ հետ։ Բայց ամեն դեպքում Աստոսերը և շնորը մշտապես ուղեկցում էին մեզ։ Մեր հարաբերությունների մեջ այս հարմարավետության հետ մեկտեղ ես և Լիդիան բազում արտաքին ճնշումներ էինք կրում։ Մեր ամուսնության առաջին 2 տարին մենք ներգրավված էինք այն պարգարի մեջ, որի արդյունքում կայացավ Իսրայելի պետությունը։ Այդ ժամանակամիջոցում մեր կյանքը փրկելու համար մենք 2 անգամ ստիպված եղանք կեսգիշերին փախչել մեր տնից։ Հիշում եք, իրենք Երուսաղեմում են, Էվեն։ Այլևս չկարողացանք վերադառնալ այդ տներից և ոչ մեկը։ Ինչ որ մի պահ մեր 4 ավակ աղջիկները առանձնացան մեզանից, սակայն Աստծո ձեռքը մեր վրա էր, ու նա մեզ կրկին միավորեց Անգլիայում որպես միասնական ընտանիք։ Ավելի ուշ, երբ բացի 2 կրտսեր աղջիկներից բոլոր չափահաս դարձան, Լիդիան և ես 5 տարի անցկացրեցին Քենիայում, որտեղ ես աֆրիկացի ուսուցիչների վարշանանում ծառայում էի որպես տնօրեն։ Այդ ընթացքում մենք որդեգրեցինք 9-րդ ծավակին, աֆրիկացի մի փոքրիկ աղջնակին։ Նրա մայրը մահացել էր ծննդաբերության ժամանակ, իսկ աղջկան գտել էին լքված մի աֆրիկյան հյուղակի տղմոտ հատակին։ 3 տարի այն բանից հետո, երբ տերը Լիդիային տուն կանչեց, այսինքն մահացավ, ես ամուսնացա իմ 2-րդ կնոջ Հրութի հետ։ Արդեն 20 տարի ամուսնացած էինք, երբ տերը նրան էլ տուն կանչեց։ Հրութը մեր միությանը ավելացրեց ևս 3 որդեգիր սավակների, որոնք բոլորն էլ հրեաներ էին։ Այսպիսով ես հիմա հայրական հարաբերություն ունեմ ճիշտ 12 հոգու հանդեպ։ Հրութն իր ջեր մարդամոտ էության շնորհիվ անմիջապես սիրվեց իմ ընտանիքի մյուս անդամների կողմից։ Նա նաև ցուցաբերում էր հատուկ կազմակերպչական և խմբագրական հմտություններ, որոնք հիանալի կերպով լրացնում էին իմ ծառայությունը որպես աստվածաշնչի ուսուցիչ։ Մեր ամուսնության 20 տարիների ընթացքում իմ ծառայությունը այնպես ընդարձակվեց, որի մասին նույնիսկ չէի երազել։ Տպագրված գրքերի, ձայներիզների, տեսաերիզների, ռադիոյի և հեռուստատեսության հերարցակումների միացյալ կողիներով իմ աստվածաշնչյան ուսուցումը հասավ բոլոր մարցամարքներ,
ներառյալ Անտարկտիդա։ Իմ գրասենյակի անձնակազմը ինձ ասում է, որ մեր նյութերը արդեն վաճառվում են այն բոլոր երկրներում, որտեղ Միացյալ Նահանգների փոստային ծառայությունն առաքումներ է կատարում։ Ինչպես նաև ասում է, որ իմ նյութերից թարգմանվել են 60 օտար լեզուներով։ Մեր ընտանիքը շարունակում է աճել այնպիսի արագությամբ, որ դժվար է այդ ընթացքին հետևելը։ Ամուսնություններն ու ծնունդները ներառյալ, մեր միասնական ընտանիքը ներկայումս 150 անդամ ունի։ Այժմ մեր ընտանիքի որոշ անդամներ տեղափոխվել են տարբեր երկրներ՝ Իսրայել, Բրիտանիա, Կանադա, Միացյալ Նահանգներ, Ավստրալիա։ Այսպիսի տարածված մեծ ընտանիք ունենալով մեր համար անհնար էր պահպանել այն մտերիմ կապը, որը ցանկանում էինք։ Բայց եւ այնպես մենք ունեինք այն զգացումը, որ մենք մեկ ընտանիք ենք։ Ես այնուհանդերձ կատարյալ ամուսին կամ հայր չեմ եղել, սակայն իմ ընտանեկան կյանքն ընդհանուր առմամբ երջանիկ եւ հաջողակ է եղել, ինչի համար ամբողջ փառքը Աստծուն եմ տալիս։ Դրա միջոցով շատ դասեր եմ քաղել, որոնց մասին հավատում եմ Աստված ուզում է, որ կիսվեմ այս գրքի մեջ։ Ես հետադարձ հայացք եմ գցում դեպի իմ ծառայության մի որոշ ժամանակահատվածի վրա, երբ այնուամենայնիվ շատ մոտ էի կորցնելու Աստծո հրավերը իմ ամուսնության և ընտանիքի համար։ Այդ ընթացքում շարունակ ճանապարհորդում էի մի ժողովից ու համաժողովից դեպի մյուսը, քարոզելով մեծամասշտաբ բազմության առաջ և մարդկանցից լավ արձագանք գտնելով։ Մի երեկո համաժողովի ժամանակ մեկ այլ քարոզիչ հետևյալ դիտողությունն արեց. «Փորձագետը այն մարդն է, ով տնից հեռու է ու ճամպրուկով»։ Այս խոսքերը նետի պես հարվածեցին իմ սրտին, ինքս ինձ մտածեցին, այն իսկապես ինձ է բնութագրում, ես տնից հեռու ճամպրուկով մարդ եմ, բոլորն ինձ վերաբերվում են որպես փորձագետի, սակայն իրականում ի՞նչ է կատարվում իմ տանը։ Աստված ինձ բոլորովին մի նոր կերպով կոչի անում, որ նախ և առաջ ես որպես ամուսին ու հայր պետք է հաջողակ լինեմ, նախքան կարողանամ հաջողություն ունենալ ցանկացած այլ ասպարեզներում։ Այսպիսով սկսեցի վերլուծել իմ իսկ շարշավիտները. Ինչու էի արդյոք այդքան երկար ժամանակ տրամադրում ճամփորդելուն, ի՞նչն է մղում ինձ հայտնվելու այդ բոլոր ժողովներին։ Աստիճանաբար իմ շարժարիքների մեջ տեսա անձնական փառասիրության մի ուշեղ մասնիկ։ Ինձ դուր էր գալիս բեմի վրա կանգնել բազմաքանակ լսարանի առջև։ Ես ըմբոշնում էի չակերտավոր օցյալ քարոշչի իմ հեղինակությունը։ Երբ նայեցի հասարակական ծառայության իմ տարիներին, հասկացա, որ երբեմն ինձ ավելի մտահոգում էր որպես քարոշչի իմ հեղինակությունը, քան Լիդիայի անձնական կամ զգացմունքային կարիքներից որոշները։ Երբեմն ինձ ավելի շատ մտահոգում էր իմ հաջողությունը որպես ծառայող, քան իմ ընտանիքի բարեկեցությունը։ Աստծո ողորմածությամբ ոչ մի լուրջ ճգնաժամ չխարխլեց մեր ընտանիքը։ Իրականում ժամանակներ էին լինում, երբ իմ ընտանիքը ավելի ազնիվ էր ինձ հետ, քան ես արշան էի։ Այսօր ես անընդհատ նրանց բոլորի համար շնորհակալություն եմ հայտնում Աստծուն։ Աստիճանաբար սկսեցի տեսնել, որ ընտանեկան կյանքի հաշվին ազնական փառասիրությունը ինչ եւ է լուրջ խնդիր է շատ տղամարդկանց կյանքում։ Որոշ մարդկանց կարող են հաջողակ համարել, կամ իրենք իրենց են հաջողակ համարում, սակայն եսակենտրոնության մի մեղ նրանց հետ է պահում ընտանիքի հետ ջեր, բաց փոխհարաբերությունից, որը տան մեջ հաջողակ հարաբերության հիմքն է։
Գուցե ընտանիքի քայքայման ոչ մի բացահայտ միտք կամ ճգնաժամ չլինի, սակայն տունը չի տալիս այն ապահովությունն ու լիությունը, որի կարիքն ունեն ընտանիքի անդամները. Շատ դեպքերում հայրը այնքան շատ հանձնարարություններ ունի իր տնից դուրս, որ նա նույնիսկ տեղյակ չէ այն մասին, որ կորցնում է իր ընտանիքը. Ես այն եզրահանգմանն եմ եկել, որ արդի մշակույթի պայմաններում շատ տղամարդիկ կարիք ունեն լուծելու այս խնդիրը. Նրանք կարող են հաջողակ լինել զանազան բնակավարներում, որպես բանկի տնօրեններ, բժիշկներ, իրավաբաններ, համակարգչային մասնագետներ կամ էլ գոլֆի ասպարեզում. Նրանք կարող են նույնիսկ քրիստոնեական ծառայության մեջ հաջողակ լինել, սակայն իրենց իսկ ընտանիքում անհաջողակ է։ Ուզում եմ ասել ձեզ, որ այն բնակավարներում հաջողվելը, իսկ ընտանեկան կյանքում ձախողվելը, Աստծո աչքերում ձախողվել է, ոչ մի այլ հաջողություն չի կարող լրացնել այդ ձախողումը։ Շատ անգամ եմ ասել, որ այսօր հասարակության մեջ համար առաջին խնդիրը իրենց պարտականությունները չկատարող տղամարդիկ են, ովքեր ձախողվել են իրենց առաջնային Աստծո բարին։ Բարև ձեզ, ամեն, դուք կոնցեք։ Կամ եմ ասել, և այսօր հասարակության մեջ համար առաջին խնդիրը իրենց պարտականությունը չկատարող տղամարդիկ են, ովքեր ձախողվել են իրենց երկու առաջնային, որպես հոր և որպես ամուսնու պարտավորությունների մեջ։ Ընտանիքի մասին կարող ես բազում գրքեր կարդալ, սակայն չես կարող կառուցել ճշմարտապես հաջողակ ընտանիք, եթե չհասկանաս այս երկու կարևոր դերերը՝ հայր և ամուսին։ Սրանք են այն կարևոր հիմքերը, որի վրա իսկապես երջանիկ և ներդաշնակ ընտանիք կարելի է կառուցել։ Այս գրքում իմ նպատակն է հասարակ ու գործնական տերմիններով ցույց տալ ձեզ, թե ինչ է հարկավոր հաջողակ ամուսին և հաջողակ հայր լինելու համար։ Այդտեղից դուք կարող եք շարունակել հաջողության հասնել ամենատարբեր տարբեր բնակավարներից ցանկացած մեկում։ Սակայն այս բոլորից առավել դու օրհնություն կլինես քո մտերիմների, քո կնոջ ու երեխաների համար։ Այս գիրքը գրողը ազգությամբ բրիտանացի է, հայրը ծառայել է Հնդկաստանի և տարածքում, որպես իրենց գաղը։ Մեկ ուրիշ տեղ ինքը վկայում ասում է, երբ իմ ծնվելուց, երբ բժիշկները մորս ասել են այլևս դու ընդունակ չես երեխա ունենալու, սրա հայրը որոշում է, որ իր տղու հետ կլինի եղբոր նման, որ երբեք եղբոր կարիք չզգա, բայց ասում է, հայրս այդտեղ մոռացել էր, որ ես հոր կարիքեր ունեմ։ Երբ երկրորդ համաշխարհայինի ժամանակ լսեցիք դարձի ա գալիս, երբ ինքը փիլիսոփ հայալինում մասնագիտությամբ Քեմբրիջի համալսարանն ա ավարտում, գիտական թեզապաշտպանում, լավ ուսումնասիրում ա հունական փիլիսոփաներին, ասում ա որոշեցի, որ ծննդոցից հայտնություն պիտի կարդամ Աստվածաշունչը, որ կարողանամ այդ գրքի մասին էլ լուրջ իմ կարիերայում ինչ-որ փիլիսոփայական որևէ գրառում ունենամ, հոգի գիրքը կարդալուց Աստված հատուկ այցելու մայրը, ասում այդ գրքի հեղինակը Իսուս Քրիստոս անունով այցելեց ինձ։ Շատ լուրջ դարձամ ունենում և ամենահետաքրքիրը, որ այսօր կարելի ասել քրիստոնյաներից շատ քչերն են անում, ասում է, ես կարդում էի Սուրբ գիրքը, կիրառում էի իմ կյանքում ու համոզվում էի, որ դա ամենաճիշտ գիտությունն է։ Եվ այստեղ ինքը բերում է
Պլատոնից մի մեջ բերում, ասում ասում մենք Աստծուց ոչ մի խոսք չունենք, Պլատոնն է հայտարարել, բայց ասում է Աստվածաշունչը, որ կարդում ես, տեսնում ես, որ այդ ամբողջ գիրքը Աստծո խոսքն է քեզ համար, եւ Պլատոնի այդ փիլիսոփայությունը Աստվածաշնչի առաջ ոնց որ կորցնում է իր աշուքը, իմաստությունը։ Ինչ որ միտեղ Պլատոնը ճիշտ է։ Իր համար ճիշտ է, որովհետեւ դեռ իրեն չէին գտել Աստծո։ Իր համար ճիշտ է։ Եվ այս մարդը տարբեր տեղեր որպես մեծ քարոշ չի հանդես գալիս, ամուսնանում է դանյացի մի աղջկա հետ, Լիդիայի հետ ամուսնանում է, երբ ամուսնանում է, այս աղջիկն էլ ուրեմն դանյայից գնում է Երուսաղեմ, Իսրայել, որպես քրիստոնյա, այնտեղ բացում է երևի բարեգործության բազբաղվում մի տուն, ասում է, և որդե գրել էր 8 ծնողասուրկ երեխաների, 6-ը հրեա, 1-ը արաբ, մյուսը անգլիացի։ Ասում է, ամուսնացա ու մի օր հայտնաբերեցի, որ ես ոտես մեծ ընտանիքի փորձառություն չունեցող, քույր եղբայր չունենալով, 10 կանանց մեջ միակ տղամարդն է, մի հատ էլ ծառա են ունենում, արաբ։ Երբ իր սրտի հետ մի բան է խոսում, որ ինքը լինելով Աստվածաշնչի ուսուցիչ, տարբեր տեղեր գնալով, գալով, ես անելով, են անելով, մի օր մեկը ասում է, շատ լավ է, երբ դու ճամբրուկը ձեռի փորձագետ ես, այսինքն դու ճանապարհորդում սրան նրան փորձեր ես փոխանակում, խորհուրդներ ես տալիս, տենց ասում է հեշտան, մեկն ասում է, տես փորձագետն է, լավ է, էլի, մի բանի պետք է չի։ Ասում է, այդ ժամանակ ես անդրադարձա, որ այո, ես փողած իմ ընտանիքը ամեն ինչ, ես խեմ սեց բասկի մեջ, ես տեղից ընդեղ, ընդեղ, հայտնաբերում եմ մի բան, որ այդ հարասիրություն է իրան տալում, արսարանքի շատերն են լսում, ես անում են անում, բայց հետո անդրադառնում է, որ էսի չի կյանք։ Հետո այս դանյացի կինը մահանում է, սրամահից 3 տարի հետո հանդիպում է մի ուրիշ կնոջ, Հրութի, ամուսնանում է սրա հետ, էս էլ 3 որդեգ իր երեխայա ունենում։ 3-ն էլ հրեաներ են լինում։ Հա, հա, չէ, ու իրենք էլ երեխա չեն ունենում, ոչ են առաջի կնոջից, ոչ երկրորդ։ Ու այս երկրորդ կին ասում այդ բոլորի կողմից ընդունելություն գտա, որովհետև բնավորությամբ ջերմ էր մարդամոտ, ու շուտ կարողացավ ասում այդ երեխեքիս հետ այդ հարաբերությունները շտկել։ Ու այս կինը բացառիկ մի ունակություն է ունենում, իսկ լինում է մեծ կազմակերպության ղեկավար։ Եվ շատ լուրջ բաներ է հայտնաբերում, որ եթե տղամարդը իր դերում, իր տեղում չլինի, ընտանիքը ինչ չարաչար ողբերգությունների կարող է հանդիպի։ Եվ Սուրբ գրային մեջբերումներով մեր բոլորին սովորեցնում է, որ երբեմն տղամարդիկ մտածում են կինը կան, բայց կինը ստեղծված այնպես, որ իր ուժը չի պատում դա, և ընտանիքը ավտոմատ ավելք։ Եվ այս ներկա դարի տղամարդկին հավասար են այս մեկ են մեկ, որ սա մարդկային գաղափարը, որը սխալական է, իսկ Աստվածաշնչի գաղափարը լինելով անսխալական, մեզ սովորեցնում է, որ կանանց հնազանդությունը տղամարդկանց ավելի կառուցողական է, ավելի մարդուն օգտակար է, ավելի երեխաներին հիմնավորող է,
Քան մտածենք ինչ այլ է տղան մարդը չի եսն ու կանայք շատ լուրջ ավերներ են գործում չունենալով համապատասխան ուժը, զորությունը, կամքը տղամարդիկ էլ ամենամեծ սխալներն են գործում, որ իրենց հանգստության, անհոգության համար էլ բոլոր բաները թողնում են կանանց ուսերին և այս բոլորի արդյունքում տուժում են ամենաշատը երեխաները, չեն ձևավորվում, այն մարդը չեն դառնում, որ պիտի դառնան, ու հենց գնալով մեծ ավերների են հանգեցնում, որի իրավունքը չունենք։ Մենք ինչ են, շնելու կանանց է տղամարդկանց հավասարությունց։ Մի քիչ աբսուրդ բան է, չի հասկացվում, ինչ են, շնելու կանանց է տղամարդկանց հավասարությունց։ Այո, կամ եթե հավասարությունը չկա, դա մեծ ողբերգությունը։ Ինչ խաղը դերցին հավասարությունց։ Այո, Այսօր ինձ թվում է, այդ հավասարությունը մի քիչ ուրիշ ձև հասկացան, որ իր ուրիշ կողմն է, օրինակ հավասար, այսօր տղուն հավասար, օրինակ կանայքան ծխում, խմում, չէ, բաներ են անում, որ ինչը տղեկն է, չէ, իրանք մտածում են, այդպես ազատ է, այդ ձևի անեն, այդ մակարդակը, բայց ավետարանով է, օրինակ Հիսուսը, որ մեզ ասում է, մենք Քրիստոսի մեջ չէ, ասում է չկա, չէ, արուեք, այսինքն այս տղու գործայինի աղջկա կամ ինչ-որ մի բան, հա, ոնց որ Քրիստոսով պիտի բերես բալանսի ու… ոչ ես նաշվում, ոչ ես նաշվում, առհասարակ, պիտի բերվի բալանսի ու պետք է, ոնց որ Ջեմակուրը ասեց, կինը իր դիրքում լինի բանը, տղամարդն էլ իր դիրքում, որ այդ բալանսը չխառնվի, ավետարանով էլի պիտի արվի երկու դեպքում էլ, հենց այդ ավետարանով չես վարվում, այդ շեղումները տանում է լուրջ տեղ էլ, էլի։ Օրինակ մի քանի օր առաջ զրուցում էինք ու զրույցը այդ ուղղությամբ գնաց, այսօր աղջիկները ավելի են ձգտում ուսման, քան տղաները, և ավելի են զարգանում, այո, քան տղաները, քան տղաները մտավորվում այսօր ենում, և շատ աղջիկներ չեն գտնում իբր իրենց հավասար անձին ամուսնանալու, ընդունում եմ այս բոլորը, բայց այս ներողություն մի բան, իրենց ոչ թե հավասար, իրենց արժան, հա, իրենց բան իրացումով, հա, չէ, հավասարը տեղ կարչում, տեղ արժանին, այո, Արժանի լավ կարա։ Իրանք մտացում եք, ինքը արժան չէ, կամ ես է արժան չէ։ Միակ օրինակը չմնամ, դու կեր կերի։ Եմ, մենք բոլորդենք շատ ենք կերիք։ Ընդունում եմ այդ բոլոր բաները, բայց յուրաքանչյուր մարդ, օրինակ, երեխեքն չի տունտունի խաղալու, պապա մամա են խաղում, երեխեք են ուզում ունենան, ոնց որ պոտենցիալ մարդու մեջ կա սերում թողնելու ծտումը, լավ, ում հետ են ընտանիք կազմելու, և այս ավերածության դեմը առնելու ինչ նպատակային քայլեր են անում, հմ? Ես կասեմ, դա կարող ավելի ավերածության ընտանում, ու ավելի բաներ են, քայլեր են անում, այդ ընտանիք հասկացողությունը բոլորովին կորի, ծնունդ չունենան, մտացում են մարդիկ, հիմա օրինակ նոր են եկել այդ անտեր երկրից չէ, դրանք մտացում են ինքը ամուսնանալ ես որ, ես ամուսնացել եմ, իմ հելու մեծ ընձի ունեցել եմ, հա, ես իմ կյանքս եմ ուզում ապրեմ, ինձ պետք չի երեխա ունենալ, չեմ ուզում ես երեխա ունենալ, ես իմ կյանքով ապրեմ, չեր ուզում էր է խանումը, չեր ուզում ամուստանալ, չեր ուզում ընտանիք կարդեր բոլորովին։ Ատենց պրոպագանդայ է դնում, ամբողջ հեռուստատեսությամբ, ամբողջ թերթերով, ամբողջ ռադիոյով, ատենց պրոպագանդայ է դնում։ Այդ պրոպագանդայ է, այդ հին պրոպագանդայ է, այդ ասենք
մարքսիստական փիլիսոփայությունը նոր կոմունիստական հասարակական կոմունիստական ընտանիքի գաղափարն է։ Կոմունիստական ընտանիքը ուրեմն համընդհանուր ընտանիք։ Նա ասում է, եթե երեխա ունեցավ, կին երեխա ունեցավ, նա պիտի երեխան մանկապարտեզում փողոսը, ինչ որ մեկը պիտի պահի, մանկապարտեզը պահի։ Նրա ինքն որ երեխա ունեցավ, նա պետք է չի որ ինքը իրան ինչ որ աշխատանք տան այդ երեխուն մեծացնի, թող ինչ որ մեկը աշխատի դրա վրա, ով դրա համար կբարձրացնի։ Եվ այդ ընտանիքը կոմունիստական ընտանիք, այդ գաղափարն է, որ մինչև հիմա դրա ժողովրդի մեջ դուրս չի գալիս։ Ես այդ թեմայը մի քիչ կարդացել եմ, գիտեմ, կոմունիստական ընտանիքում ոնց է այնտեղ նկարագրվում, պետք է լինի ոչ լիարժեք, ասենք ամուսին ու կին, ասենք այսօր Պողոսի հետ այն իսօրը Պետրոսի հետ կամ մի քանի հատ ամուսիններ կամ մի քանի հատ կանայք, խմբակային, հատենց էլ իրան շերտում է, կհիշեք, ասենք դու կարող չի հիշեք, չէ՞, մենք լավ կհիշենք, այնտեղ գրված է, մենք գնում ենք դեպի կոմունիզմ, կարոցենք կոմունիստական բանը, ոնց էր, կոմունիստական քաղաքացի, կոմունիզմին հատուկ քաղաքացի, կոմունիզմին հատուկ ընտանիք պետք է կառուցեն։ Այդ ընտանիքի գաղափարն է, հիմա այդ գաղափարը ոնց որ ասես պայթել ամենտեղ իրան այս բերնեն է գցել։ Այս բանը կներեք, այս ինչքան ուզում ա, հենց կարկաս հետ ա, որ չի լինել, այդ ամեն անգամ այդպես անել է, ինչ ասել է կարող ուզում ա ձևավորել, որտեղ Աստված դրել ա, որ կնոջ փապակի իր ամուսին է։ Այսինքն ինչքան է զարգանալ կինը, գիտության, չգիտեմ ինչ, ինքը միշտ հոգացության ինչ-որ ամուսնու կարիք ունի։ Եթե տղամարդը տղամարդ է հավ, կինը ինչքան ուզում ա զարգանա, ինքը մեկա իր կարիքը զգալի է, էլի։ Ասենք, ոնց ասեմ, ինչ-որ հնեց մի բան է, որ ինքը տղամարդու կարիք ունի, որ իրա համար հոգանա, ուժեց մեկի կարիք, ինչքան կինը տղամարդ։ Բայց ինքը միշտ թուլի դիրքում ա նաև, որ իրանից ուժեղ մեկն է իրան պետք, ոչ մի տղամարդ չի մտածել, որ իրանից ուժեղ կինը է ասենք, բայց կինը միշտ տղամարդու կարիք ունի։ Չես մտածում, որ քեզանից թույլ կին ա պետք, դու մտածում ես, որ կին ա պետք։ Հա, կին, հենց իր ամուսին։ Թույլ ուժեղ ա, սրան մի քիչ ա, դու մտածում ես, որ քեզ սիրող մի կին ա պետք։ Կինը միշտ ապահովության կարիք ունի, տղամարդու ապահովը ունի, չգիտեմ ինչ, ոսես բնական, որ Աստված դրել է այն մեջը, ասենք, ոչ մի կին չի մտածում, ինքը տրանսպորտի ճիշտի, անեց տղամարդու հետ ամուսնանա, որ ձեռը տա է տղամարդու իշտի կամ աթորը, չգիտեմ, էլի սենց ինչ-որ բաներ կա, որ կնշվեր բնականաց դրած ենքը, ուսում է ինչ-որ սիրված ունի, չգիտեմ, հոգացության կարիք ունի։ Բա ինչ ես հայտնաբերել, ինչու չեն ուզում հնազանդվեն ամուսիններին։ Դե, այդ էլ արդեն ուզում են միշտ խախտեն, էլ էլ իրանց որպես ինձ մեկը կար, ասեց ես հիմա աղջիկն չեմ թողնելու, որ ամուսնուն ասեմ չեմ, պետք է գնա ես իմ նասկիները լվանա, ամուսնուն նասկիներ, կեղտոտ նասկիները լվանա, հետո լվացած մաքուր կգա իր մոտ, կթողնի կետա, եվ ընդցել է լավ, եվ ընդցել է լավ։ Իսկ ո՞ւմ լվանում են, որ լվացած։ Չգիտեմ, այն ամուսնու կինը, այն մաքուր կինը։ Դե չի գիտեմ, դե այդ տեսակ ես, դայա։ Ախար բանն է նա, որ եթե ընդունենք այր ու կին մի մարմին, չենք ընդունի, որ այն նասկիները ուրիշին նա։ Կամ տեսեք, մենք քրիստոնյա ազգություններս էլ երբեմն կրապաշտ ազգերի օրինակներն ենք, հան լավ ենք կրկնել, հիշում եք մինչև վերջերս կամ հիմա երբ որ մարդիկ ասում են, օտարի տղեն, քեզ են իրանց օտարի տղենը։ Ու սատանան գիտի իր այս կեղծ գաղափարները, որ լսմի ժողովրդի ուղեղը, նա պետք է մտածողություն ձևավորվի, հենց ձևավորվեց մտածողությունը, կգնա դրան համապատասխան գործողություն, ու այդ պեսան կամ հարսը, օտարի աղջիկը, միշտ մնում ա ինչ, որ հանկարծ մենք չհասկանանք աստվածաշնչային այր ու կին մի մարմին են հասկացողությունը, միշտ այդ զույգերը իրար համար մնան օտար, համաձայն է, ու այդ օտարացումը բերում ա ինչի։ Բայց օտարացան, բաժան, բաժան, այո, այո,
իրար չսիրելու, իրար չներելու, իրար չհանդուրժելու, իրար խոսք հաշվի չառնելու, օրինակ, տես ասում ես, որ պատասխանատվություններից խուսափի։ Եթե յուրաքանչյուրս իմանանք, մինչև պարտականություններ չունենանք, իրավունքներ էլ չեն ունենա։ Սրանք երկուսը զույգեր են, որ իրար հետ են գնում։ Իրավունք ունի են մարդը, ով ունի պարտականություն։ Հա, ում ավտոմատ մենք մեկին ձգտելով, մյուսը արհամարելով աղճատում ենք, կյանքը դարձնում ենք երկբևեռանի, իսկ կյանքը երկբևեռ դու շատ դժվար կապրես։ Կամ օրինակ տեսեք, խոսում ենք ու դրանից հետո հարց առաջացավ մեջս, ընդունում եմ ձեր գաղափարները, բա ինչի են դառնում միայնակ մայրեր, չէ՞ որ էլի էդ իրենցից ցածր տղամարդկանցից ինչ-որ մեկի ցածրվում էդ երեխան, եթե ես եմ կյանքում ինձ համարժեք զույգ չեմ գտնում, երեխան էլ առանց հետի չի ծնում, ու հանկարծ ծնվում ա երեխա, ու ես ուրեմն գոնե ինձնից մի թերարժեքին գտել եմ, որ էդ երեխեն ծնվել ա։ Ուրիշի համարժեք։ Եվ այդ թեր արժեքությունից այդ երեխան ինչ ա ինձ համար։ Լրիվ անհասկանալի մտածողություններ են ձևավորվում մարդկանց մեջ, որը բերել ա այսօրվա հասարակության։ Եվ իսկ մարդը կատարյալ ձգտումով ուզում ա գոնե քրիստոնյաներիս ասին, հո կանգնեք, տեսեք ինչ ա գրված Աստվածաշնչում, հետևեք Աստվածաշնչի այդ օրինակին, եւ ինքը գիտի, որ ասմատունը շինողը կինն ա, բայց ընտանիք շինողը կինը չի, ընտանիքի գլուխը հայրն ա։ Դու կարող ա տնաշեն լինես ամեն ինչ, բայց քանի հայրը իր դիրքում չգտնվի, շատ շեն բաների կողքին ավերված ընտանիք կհայտնա վերես։ Եվ ցավալին էն ա, որ ոչ մի հայր չի մտածում իրենից հետո իր տղան ինչ արժեքներով ապրել։ Օրինակ, այսօր ինչի ա մեր հասարակությունը աղքատ, հոգևոր առումով, որովհետև մեր արժեքներն են աղքատիկ։ Հա, ես մտածում եմ, եթե ես կին եմ, հնազանդվեմ հանկարծ Համլետին, գիտես էդ ինչ ողբերգությունը, որը հակառակն ասում Աստված։ Կամ Պետրոսի թղթում ասում ա, երիտասարդներ, հնազանդել է ծերերին, հետո ինքը շարունակում ա, իրար հնազանդել եք, ձեր երիտասարդ, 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 ձեր, ձերի, ինչին, երբ մենք հնազանդ ենք լինում իրար, կարողանում ենք կարուցողական բաներ անել։ Օրինակ, մի բան հարցնեմ, ինչի մեր հայերին չի հաջողվում կարուցողական լինել ու ունենալ պետականություն, երկիր, լեզու, պահպանելու բան։ Ինձ թվում ա, այս հենց իրար հնազանդ լինել էդ ներիչկա։ Ինձ թվում է ուրիշ բան, որտեղ ընտանիքում կնի, դերությունում կնի, աշխարհում կնի, մի ուրենք կնի, Աստվածային ուրենք, Աստված ինքն, Հովհաննեսն ասում, Աստված սերը։ Ընտանիքում ենք ասում ենք, եթե մի խոսք ասում, եթե ընտանիքում սերը պակասեց, կավելի, այսինքն եթե ընտանիքում ոչ թե սերը պակասեց, այլ Աստված եթե պակասեց, եթե Աստված այդ ընտանիքից պակասեց, մենք էլ ասում ենք, դու գնա, մենք կուրք ենք պաշտում, Աստված ասում, որ դուք եք երես թեքում ինձանից, ես էլ ձեզանից երես կթեքեմ, բայց ինքը շատ հեռու երես չի թեքում, պարզապես մի քիչ կող կանգնած նայմա, թե մենք էլ ուրենք դերում։ Ազատաթողնում, այո, բայց մեր կողքն, միշտ մեր կողքն, որտեղ ինքը սիրող հայրը, եւ այդ սիրող հայրը մենք չենք ընդունում իրեն, մենք ասում ենք ընտանիքից սերը պակասեց, սերը չի պակասի, եթե Աստված ա մի ընտանիք, եթե Աստուծո դրված օրենքները դրվի ընտանիքում, դա շատ
հեշտ է եւ շատ բարդ է։ Հեշտ այն առնում որ պարզ է, հասարակ, բարդ այն առնում որ էլի պարզ է, էլի հասարակ։ Ու մենք ուզում ենք մենք ուզում ենք հասարակ բանը բարդ է։ Մեծ բան սարքենք։ Հա, մեծ բան որինենք։ Մի հատ չգիտեմ, ես իմ ճատում առնում եմ սարքը, ինչ ու մեր գլխի մեջ է դա մեր ընտանիքը պայթացնում։ Դա է հարցը, թե չէ։ Որպեսզի ինչ է։ Պարզապես ոչ մի բան։ Մի հեշտ կառուցվածքունի ստրուկտուրա ունի ընտանիք։ Մարդ, այսինքն ամուսին, կին եւ երեխաներ ընտանիք։ Ընտանիքի կառուցման հիմնական այ շղթան, կապող օղակը սեր, այսինքն Աստված, Աստուծո օրենքն է։ Աստուծո օրենքը դրեց, որ այդ ընտանիքի թակավորը պետք է լինի տղամարդ, կինը պետք է լինի օգնական, երեխան պետք է հնազանդվի եւ այլն եւ այլն։ Այդ օրենքները հենց այդ որ օգնեց այդ Անգլերեն մտածեն թե որ իզմից եկավ լծվեց, ինչ իզմ բերեց իրան, փշերը գցեց այդ ընտանիքի մեջ, ոնց էր, ոչ մի բան չէր, պարզապես Աստուն մենք հրաժարվեցինք։ Այո, իզմերը գլուխ են բարձրացնում, երբ Աստուն ենք մերժում։ Այո։ Եվ մերժում ենք Աստված կողքը, կանոն ասում է դա իզմերը գա։ Հա։ Չէ՞ մենք կարծես։ Որ ասում է տունը շինողը կինն է, չէ՞, տունը քանդողն է կինը։ Այո։ Այդ տուն շինող կինն է, այն կիննա, որը նաև գրված է, որ բանը, հնազանդը, հենց այդ հնազանդ կինը կարա տունը շինել, էլի։ Բայց Աստվածաշնչյան է, կնոջ մասին է խոսքը, էլի։ Լևոն ջան, ինչի ընտանիքը ապրում։ Կինը հնազանդվում է, խաչիկը լավ է ասում, իսկ ամուսինը ում ենթակայության տակ է, Աստծո, թե ում։ Ապրես, այսինքն երբ Աստծո ենթակայության տակ չի, Եկ քինը ուղակի մի ախմախության է հնազանդում։ Կներեք, այսպես եմ ասում։ Որովհետև Աստված իր քմահաճությունից չի, որ այս կարգը, կանոնը, պատվիրանը դրել է։ Աստված գիտի ինչի ինչից հետո է դնում։ Եվ արարման ժամանակ Աստված տղամարդու մեջ դրել է այն ինչ որ պետք է իշխելու, ղեկավարելու, տեր կանգնելու։ Եվ այս մարդը մի գեղեցիկ օրինակ է ելաբերում, հետո կկարդանք։ Ասում է, եթե մական պարտեզ Աստված իր ձեռքով շինեց Աթամին եւ Ային դրեց մեջը, որ ապրեն եւ իշխեն, հա, խնամեն։ Ասում է, ո՞ր էր Աթամը, որ օծը կարողացավ այդ գրվածա դաշտի գազան։ Դաշտի գազանը կար մտնել այդ պարտեզը։ Քանել։ Իր տեղում չէր։ Ինքը պարտեզի մուտքերը բացել է նրանց համար, որոնց Աստված չի նախատեսել եթե մական պարտեզի համար։ Այդտեղից ասում է սկսեց տղամարդու սխալը։ Կան կինը օգեց կերը։ Աչքին հաջելի էր, քինքին ախորժելի էր։ Բա ինչի տղամարդը չասեց, մի րոպե, Աստված մեզ ինչ ասել։ Սա լավ փաստ է, որ Աթամը արդեն իր ենթակայությունը չեր զգում Աստծո հանդեպ, այլապես նա պիտի կնոջ է, հենց առաջին հարցը լիներ։ Մեզ Աստված լրի ոչ բան ասել։ Ես տղամ այդ մոմենտի կինը նայեց ամուսնուն, տեսավ ամուսինը լուր նայում է իրեն, ինքն է գերը։ Հա, հարկ է։ Ո՞նց էս որ մենք ենք մեր ընտանիքում։ Հա, հա, մենք ենք մեր ընտանիքում, երբ զգում ես, որ կինը ինչ-որ մի բան ուզում է անի, նայում ես, ասում ես դեպի ոչ ինչ է թողանի։ Երկրորդ մի բան էլ, որ երբեմն կինը հնազանդվում է եւ ուզում է ցույց տա, որ տղամարդն է։ Բայց մեր իրական կյանքը երեխաները ավելի լավ են տեսնում, վարժվում են այս թատրոնին։ Ու իրեն գիտեն, թե կյանքը թատրոն է, պիտի խաղան, ու մի չար թատրոնի մեջ իրեն կորում են։ Եվ աղջիկները, եւ տղաները, որովհետեւ կյանքը իրականություն է։ Մի օր մեկին ասի, ինչի՞ ես այդ ֆիլմը նայում։ Չի տոքսքիր հլնայի սենց, ասում եմ, բայց այդ ֆիլմը դե թող բարի լիներ, այդ ընթացքով տաներ ու մենք տեսնենք, թե ինչ վախճանալին այդ գողին, մարդասպանին, ավազակին, այս մեկին են, մեկին անբարոյին, չէ՞։ Այս
վեր չերում մեր քույրերից մեկը մի բան պատմեց հեջ չի անդրադարձել է թեմայի շատ երիտասարդ հասակում բաժանվել են ամուսնուց ինչ որ մի օր սրուց են ունեցել արշեկների վերաբերյալ ամեն մեկը իր ճամփեն ու իս ամուսինը այդ օրվանից անհայտացել է կնոջ կյանքից որ եթե այդ են քո արշեկները ես չեմ ընդունում ես գինը ունենում ա երեխան արդեն ամուսինը չկա ծնվում ա մի հատ աղջիկ երեխա պահում ա մեծացնում ու միակ միտքը որ այնպես պիտի ապրին որ մի օր որևէ մեկը իրեն իրավունք չվերապահի իր երեխային ասի որ քո մայրը ճանապարհը Ապրում են հանրակացարանում, քանի որ ամուսինը ամեն ինչի ծրագրում է, չի ուզում հետ հայրական տունը գործարանից հանրակացարան ստանում. Ասում են այդ ժամանակ մենք բոլորս երիտասարդներ էինք հանրակացարանում ապրողները. Այսօր մենք արդեն ծերեր ենք. Եվ ասում ա ինչ եմ լսում, այն ճամփեն փոխած կանայք, որ միայնակ էլ մնացել ու ինչ-ինչ բաներ, ասում ա գալիս ասում են Երանիքից, ինչ ճիշտ ապրեցիր։ Երանի երիտասարդ ժամանակ մեզ էլ զգուշացնող լիներ, մենք էլ էլ ճիշտ ապրենք։ Այսօր, այս անճոգնի կյանքից այնքան հոգնած ենք, ու մարդկանց այդ երեսին շպրտած խոսքերից։ Ասում ա ես երբեք չէի մտածել, որ մի օր ես այդ երանիներին կարժանամ։ Բայց ասում ա այսօր, որ լսում եմ, ասում ա Աստված ջան, ես ինչ ճիշտ ես ինձ պահել, ես ինչքան շնորհակալ եմ։ Ասում ա այն ինչ երբեմն ես հենց այդ մարդկանց, դե հանրակացարան ասում ա բնական ա, որ ավելի շփում ա բանը։ Ասում ա ես ինքս ինձ հարցրել եմ, տեսնես ես եմ, ճիշտ թե իրեն։ Բայց ասում ա տասնյակ տարիներ հետո ես լսում եմ, որ ես եմ ճիշտ։ Ու այդ որ ես իրենց ուզում եմ համարել, թե գուցե իրենք են ճիշտ, այդ մարդիկ են ինձ Երանի տալիս։ Այս ա կյանքը։ Եվ Սուրբ գիրքը ու այս քրիստոնյաների ուսածը ինչ ա, որ մենք մինչև վերջ ճիշտ ապրենք, որ կարողանանք ճիշտ բաներ փոխանցել։ Հիշում եք Երեմիա մարգարեին, որ Աստված ասում ա՝ մի օր ես ինձ ցեղին հրավիրի թող գան, տաճարի ես ինձ սենյակում նստացրու գինի դիրտերները։ Ցեղի անունն եմ ուղղակի մոռացել։ Հրավիրում ա, գալիս են, նստում են, գինի ա դնում, լցնում, ոչ մեկը չեմ խմում։ Ու ասում են մեր պապերը մեզ ասել են, որ չխմեն։ Սուրբ գիրքը վերցնենք, կարող ենք գտնել այդ անվանումը։ Ինչն ա այդտեղ հետաքրքիր։ Եվ Աստված այս օրինակը դնում ա Իսրայելի առաջ ու ասում ա, տեսեք, նրանց հայրերը ասեցին ու իրենք պահեցին, միթե իմ խոսքը դրա չափ չկա։ Եվ օգուտ էին քաղել թե վնաս։ Պահելով։ Այո։ Այո։ Եվ Սուրբ գիրքը մեզ անգամ տեղեր ունի, ասում ա ձեր հայրերի վրաս ցանկը մի խախտեք։ Երբեմն մարդիկ կան ասում են, իմ հերը խախտել ա։ Խախտել բառը արդեն մեջ կա, որ Սուրբ գիրքն ասում ա մի արեք, դու ինչի ես խորը սխալի հետևում։ Ճշտի։ Չէ՞։ Սխալինու ետին։ Նայեք Հովնաթանը Սամուհու տղեն էր, ոնց որ ինքը պիտի ավելի հոր կողմը բռներ, հետս թագավոր, հիսակմեռնի կահավնանու ա ինձ, ինքը էնտենց հաշիվ չարեց, ինքը հերը Դավթին համարում ա իրեն թշնամի, վերաբերվում ա թշնամով ես, ինքը գաղտնի հանդիպում ասում ա, ես գիտեմ, որ հերը սխալ ա,
հաշի վերանում, որ իրենցից վեր աստված կա։ Ինքը ճիշտ ու սխալվանելով չէր կարող շատ առաջ գնալ։ Մենք էլ Աստծո խոսքին պիտի հպատակվենք ու իմանանք, որ շատ կարևոր է, որ մենք իմանանք, որ իրանք ես կա տղած ընտեի կամ ձեզանից մեկնում եք աղջիկ։ Մենք ոչ մեկս էլ չենք կարող, որովհետև մենք չենք, որ մեր սեռը որոշել ենք, մենք արարվել ենք ոնցով կանք։ Ուրեմն էդ մեզ արարողը հատուկ գիտի, ինչի ես մեկը տղա, ինչի ես մեկ աղջիկ։ Ուզում ա մենք իմանանք ինչ ա իր նպատակը մեր կյանքում, հա՞։ Սումատիկ սեռն են փոխում։ Օրինակ, ինչի են ծառայում այդ նպատակները։ Ֆիզիկապես ա փոխում, բայց ոչ ինչ։ Ինչ տա որ ես, եկո ես ովոր պետք գնաս։ Հա՞։ Բանն էլ իրա գույնը փոխեց են երկիչը։ Այսօր այդ դասը։ Հա։ Հազարը նոր հավիցուն տարի պետք է ապրի։ Տարեց։ Հա։ Իսկ որ դատն է դրվում։ Ում դատը։ Բժշկին դատում։ Բժշկին չոր դիտավորել է։ Ինչ է հիշ դիտավորել, ինք իրա մեկալ ես ինչ է սրսկին եղել է։ Հնարավորություն ատվե, ինքը պիտի ենթարկվի աստվածային այդ կարգին ու կանոն։ Մի օր մի մարդ լավ ասեց, ասեց բաց արեք օրինած գրքերը։ Ասում ա հայրեր, ձեզ պատժելու եմ, չի ասում մայրեր, ձեզ պատժելու եմ, որովհետև ձեր երեխաներին կարգի կանոնի մեջ չպարեցիք։ Եվ տես անգամ ամուսնության ժամանակ, չէ՞ տղամարդու հայտարարությունը ի՞նչ ա, տեր եմ, բա ո՞ր ա քո տերությունը, գնա գլուխդ ո՞նց ուզում ես պահի, ես տեղ եմ։ Ասում ա մի հրյա երկրորդ համաշխարհայինի ժամանակ նամակ ա գրում կնոջը, բժիշկա տարել է պատերազմ, ինքը մնացել ա տանը, գրում ասում ա կնիկ, որ դու տեղ կարողանաս քեզ պահես, ես մի կեր գլուխս կպահեմ։ Դրված մաճակատում կիններին ամպտի պահի, ինքը մի կեր գլուխը կպահի։ Սա շատ լուրջ բանը, շատ։ Եվ այսօր, օրինակ, տղամարդիկ զիջում են դիրքերը ու կանակ ուզեն, չուզեն, երբեմն հաճույքով, երբեմն տհաճությամբ կանգնում են այն պատվանդանի վրա, որտեղ տղամարդը պիտի լիներ, ցույց տվեք օգուտները։ Ջեմա ջան, այսօր ուրիշ մի բան կա, տղամարդուն կոտրում ա պետությունը, բարի շատ վատ բան ա, բայց պետք է օգտագործվի, իրոք տղամարդուն պետությունը կոտրում ա։ Բայց տղամարդը պետություն պիտի կերտի դրա համար։ Տղամարդը, այո, պետությունը այդ տղամարդով ա պետություն։ Այո։ Իսկ պետությունը տղամարդում այն օրնակ գցում, օրնակ գալիս ա տուն, չգիտի մտնի տուն, թե չու մտնի։ Համաձայն է, բայց, մի մեծ բայց կա։ Ինչ է տղամարդ առաջ մի մարդ մի հոդված էր գրել, ասում ա ինչն ա միաբանում հայերիս, ունենց տհաճբար էր, հիմարություն։ Ասում ա դարերով մենք փորձել ենք ու դեռ գնում ենք այդ հիմարության։ Մյուս ազգերն ասում ա, տեսնում էին, որ իրավունք, արդարություն չկա, ոտի էին կանգնում։ Մեկ երկուսի ուժը չէր պատում, գնում էին են երրորդ չորրորդին էլ էին ասում, մեկ եք, արդարություն, իրավունք չկա, վերանալու ենք, կանգնում ու կերտում էին։ Մենք հայերս ասում ա, այդ բանը չեն կանգնում, հողը դրին մեր գրպանը, հելիք ա, իրավունք, արդարություն, ես մեկ էլ մեկ էլ մեզ չի հետաքրքրում։ Եվ ինքան մի հատ ռեյով գրել էր, կռիշայա պետք, հայերին կռիշայա պետք, որ իրանց բանը շարունակ է։ Ինչ հատահես է կռիշա։ Այո, այո։ Եվ այս դրկական վիճակը մենք սերնդե սերոնդ մեր զավակների վզին փաթաթելով գրում ենք։ Դրա համար այդ պետությունը, չէ, ինչ հա պետություն, ժողովրդի համախում, չէ, եթե չկա, ասմա
ova hazır takabur olmuş ova burda ilah eder. Մենք ժողովուրդ լինելու ենք դադարում, հավատացեք։ Բայց դրա հակառակն է։ Հմ։ Դրա հակառակն է կար, եթե համարտը տանում ես կարգ ու կանոն ուզում բանի, դրա մեջ ջան կանոն, ապա նա ուզում պետության, ասենք այդ հարցերում էլ կխառնվի, այդ է։ Անպայման։ Ինչ չի կարող։ Անպայման։ Հետո այդ համարտը, որը հաջողվում է, նա կարգ ու կանոնի մեջ կամ իրավունքի կամ աստվածային օրենքի մեջ կան իրատունը, ինքը ցանկացած ասենք մեկ կարապետություն է ռեկավարի այո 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 փոքր մոդելի վրա կիրառում ես մեծ մոդելը գիտես շատ ճիշտ ես ասում այսօր մեր պետական այրերը ինչի՞ չեն կարողանում որևէ բան անել եւ օրինակ Ford-ը չէ ասում է ով փոքր գործից չի սկսել դու չմտածես թե իրան օգնելով մեծ գործերը տալով կարող ես իրան լավ բանի մաղել, չի ասում այն կաղավերելու եմ, ուզում ես օգնես ամեն մեկին դիր մի փոքր բանի մեջ, թող ինքը աստիճանաբար առաջ գնում, և օրինակ կամ էլ առաջ հոր, մոր, տատու, պապու էլի, ներկայությունը ինչ էր, ոնց որ սենց կողքից նայել, թող իրենց երիտասարդները իրենց ընտանիքը ղեկավարեն անեն, սխալները շտկելու, ոնց որ սուրբ գիրքն ա թելադրում, չէ՞, մեծերին ինչ ա թելադրում, օրինակ լինելու, բարի խրատ տալու, սովորեցնելու, տնաշեն լինեն, իրար սիրող ես կողմ են կողմ, իսկ այսօր փոխանակ մեծ էգբերի մեջ լինի, պատկերացնում եք, անընդհատ այդ երիտասարդը հայաց կա ազգում, երբ ինքը պիտի սխալվի, որ մի քրքիչ դիվային հնչի, անկեղծ էլի ավերում։ Ես մտածում եմ սենտրը, այդ ջանքը, եթե ընտանիքում ասել խալչիկը, ընտանիքում իշկե աստված, այդ ընտանիքը հեզը կլի, զորեր կլի։ Աստծո օգնությամբ, Աստծո գոյությամբ այդ ընտանիքը միշտ կանգուն կմնա։ Այդ նույն հաջողությամբ մտածում են նաև ազգի վրա, երկրի վրա։ Ճիշտ է, բոլորս ենք դրան համաձայն, բայց այսօր եթե փոքր մոդելում տղամարդ է այդ դիրքում չի, ո՞նց կարա տնից դուրս այդ դիրքում լինի։ Քիչ առաջ խաչիկը միակ բանով է։ Պետությունը հատուկ մեր տղամարդկանց օգնում է։ Ես կասեի տղամարդկանց բացակայությամբ ձևավորվել է մի պետություն, որը նվաստացնում է մարդուն։ Խոժար եք մտքիս հետ։ Ինչու՞։ Մենք ինչ անում ենք տղամարդկանց բացակայության։ Ասեմ, ես կարող եմ մեր տանը լինեմ ու բացակայեմ։ Էլ բան չէ։ Ես դա չեմ։ Համարդկանց բացակայությունը կա երկու տեսակ բացակայություն, ֆիզիկական բացակայություն և հոգևոր բացակայություն։ Եթե կա ֆիզիկական բացակայություն, մարդը չկա է, գնացել է, որ երեխու համար մի կտոր հաց ճարի բերի է, Ռուստաստանի։ Դեր հնարավորություն է տա, որ կողքից էլ ինչ-որ մեկը մշրանքներ տանի։ Օրինակ, երբեք ես համակարծիք չեմ այն մարդկանց հետ, որոնք մենք փոքր ենք, մենք խաչմերուկի վրա ենք, մենք շրջապատված ենք այս ազգերով, միշտ էլ եղել ենք, միշտ էլ այսպես ենք եղել, բայց գնանք դարեր հետ, օրինակ հիմա գրքեր են տպագրվում, ամեն մեղքը գցած հայրերի հոգևորականների վրա, մեր իշխանական դասերը չափազանց, արդար, սուրբ իրենց տեղում, բայց հակառակն է մեր ամբողջ պատմական ընթացքում։ Մեր իշխանավորները, չինովնիկները, երբեք չեն ուզեցել իրենք աստվածային կարգի կանոնի պատվիրանի հետևող լինել։ Եվ մեկ-մեկ, որ ասում են, տրթատի նման թագավորը սրով քրիստոնեություն տարածեց, որտեղ ցույց տվեք, մենք էլ իմանանք իր սրով տարածելը, բայց ես էլ ցույց տամ, որ նույն տրթատը դարձի գալով քրիստոնեությունը ընդունելով,
տեսնելով իշխանների կաշառակեր անպատվիրան կյանքը հենց ուզեցավ դիտողություն անի, ինչ արի, թունավոր նետով տարան որսի, նետահարեցի, տան դա թունինը գործեց մարդում վերա։ Եվ տեսեք մենք մեր ցավի ճիշտ տեղին մատներս չենք դնում ու բժշկություն չենք գտնում։ Կան անգամ ես զարմացա, որ քրիստոնեական թերթում էր այդ հոդվածը տպագրվել, Ներսես Մեծի համար էին գրել, ով ասում պապը Ներսես Մեծին թունավոր էր, ոտենց փաստ չի եղել, ես ընդունում եմ, բայց գրի աղբյուրդ որն է, քանի դար առաջ այդ դեպքը եղել, խորենացի բռնելը ամենամեծ զրպարտանքն է արել, դու էլ բեր, ասա, հունական ես պատմիչի, պարսկական, որ են ժամանակ, պոմ են ժամանակակիցները, դրանք են, չի էղե, էս ինչի, են ինչի, տվյալներով է, ոտես բան չկա, և քանի որ Հայաստանում եզակիա խորենացին, զուգահերներ չկա, են մարդիկ էլ ես փաստն եմ բանանում, որ ոտես բան չի էղե, լավ, ես ընդունում եմ, չի էղե, բա այդ Ներսես Մեծը, որ հազար անգամ թող իր հիշատակը ինձների, ես կան սրիկան մարդ էր, ինչի գնաց Պատմոս կղզին ակսորվեց հանուն պապի, հանուն հայ ժողովրդի շահի, հը? Ես տան մեկ ուրիշ բան կա, մեր ընկերը մի բան ասեց, այսօր անգլությամբ կա բոլոր տեսակ բաների, անունը չես կարա ասես, դրանց պաշտպանության կոմիտե։ Է, մենք ենք ծույտը։ Հիմա թույտ ենք տվել, ստեղցվել է, հիմա այդ պաշտպանության կոմիտեն, այնքան արդեն ուզում բան անի, ումը պատմություն է կերտում ինքը, ինքը պատմություն է կերտում։ Կերտումա, չի կերտում։ Այո, խեղտումա, սպանումա ամեն ինչ վերա բերում են հասցում Դավիթի սահմոսները և նույն է թագավորի պաշտպանության դա էլ է իրանց տվյալների մեջ մտնում, իրանց գործերի մեջ մտնում։ Թող բերին հասցնեն ծննդոց։ Դե հիմա բերում հասցում են պատմական։